Բարի երեկո, եթերում Reality News-ն է եւ ձեզ հետ կրկին Արտյոմ Կարչանյանն է։ Սկսենք քաղաքական լուրերով։ Սույն թվականի ապրիլի 1-ին Հայաստանի պետ ռեգիստրում գրանցվել է նոր կուսակցություն, որը կոչվի Ծանոթի երկիր։ Կուսակցությունը հատուկ է ընտրել ապրիլի 1-ը, որպեսզի ժողովրդին խաբելու օրինական հիմքեր ունենա։ Սննդի առաքիչները որոշել էին ապրիլի 8-ին ժամը 20:00-ին Ազատության հրապարակում անցկացնել բողոքի ակցիա, սակայն ակցիան տեղի չունեցավ, որովհետև նրանցից մի մասը ուշացավ, իսկ մի մասը չկարողացավ գտնել Ազատության հդապատակը։ Իսկ այժմ մշակութային լուրեր։ 3-3 կդրեք։ 3-3 իրոպե։ Դասվեց։ 3-3 օյան, չնայած ինչ եմ խափում։ Իրա դու էի ասում, ոչ մի լուրը չկա, ուղղակի ուզում եմ ըմպել ամենազովացուցիչ, ամենահայկական եւ ամենահաղմեղ ըմպելիքը՝ Հայկոլա։ Իսկ այժմ եղանակի տեսություն, որը մեզ կներկայացնի Գոհարիկ Սրունյանը։ Գոհարիկ, բարև ձեզ։ Եթե ուրիշ ալիքներում եղանակը ներկայացնեն մոտ օրվա համար, մենք այնքան ուժեղ ենք, որ կներկայացնենք մոտակա տարվա համար։ Մոտենում է ամառ, իսկ դա նշանակում է, որ օրերը տաքանում են եւ երկարում։ Իսկ դրանից հետո գալիս է աշունը, իսկ հետո ձմեռը, օրերը խոնավանում են եւ ցրտում։ Բայց քանի դեռ եղանակները տաք են, հիշեցնեմ օդ մարտինայի պաղպաղակների մասին, որոնք պատրաստված են սերուցքային կարաքով եւ իտալական շոկոլադով։ Չնայած ոտ մարտինայի պաղպաղակները կարելի է օտել ցանկացած եղանակին։ Արտյոմ, շնորհակալություն Գարիկ, իսկ այժմ սպորտային լուրեր, որը մեզ կներկայացնի մեր դպրոցի ֆիզկուլտի դասատու Ընկեր Հարությունյանը։ Ընկեր Հարությունյան, շնորհակալություն Արտյոմ ջան ինձ խոսք տրամադրելու համար եւ իհարկե ինձ այստեղ աշխատանքի տեղավորելու համար։ Երեք տեղի ունեցավ պոկերի աշխարհի առաջնությունը, որտեղ հանդես եկան նաև հայ խաղացողները։ Նրանք այնքան լավ էին բլեֆանում, որ բոլորը հավատացին, որ իբր նրանք պոկեր խաղալ գիտեն։ Պատկերացնու՞մ եք, իջա մոզգերը, մոզգ։ Իսկ ես հիշեցնեմ, որ սպորտում ձեր թարմությունն ու էներգիան կարող է ապահովել Հայկոլան։ Հայկոլա թարմություն ողջ օրվա համար։ Եվ վերջում հիշեք, կոշիկներով ֆիզկուլտի դալից չեն մտնում, եթե իհարկե դուք տնորնի տղան չեք։ Արտյոմ, շնորհակալություն Ընկեր Հարությունյան, իսկ ինձ մենում է հիշեցնել, որ մեր լուրերը կարող է եթեր մտնել ցանկացած օրը եւ ցանկացած ժամի։ Այո, այդպես անկախ հատեսելի ենք մենք։ Եթերում է Reality News-ը, կհանդիպենք շատ շուտով։ Այսօր գոհ։